Բարի երեկո, հարգելի մշակութասեր հեռուստադիտող։ Շողակաթ հոգևոր մշակութային հեռուստանկերության եթերում, ինչպես յուրաքանչյուր շաբաթօր, այսօր էլ ձայնագրի նոր թողարկումն է։ Մնացեք մեզ հետ առաջիկա օրոպեների ընթացքում և ծանոթացեք երաժշտ արվեստի նորություններին, հետաքրքիր իրադարձություններին։ Բուրդոնկլ ընտանիքը և Հայաստանի ազգային ֆիլհարմոնիկ նվագախումբը Մորիս Ռավելի 140-ամյակին նվիրված համերգում։ Երբ և ինչպես Երևանը հայտնվեց համաշխարհային ջազի քարտեզի վրա, լույս տեսավ հայկական ջազ ծավալուն հատորը, կոմպոզիտորների միության նոր նախագծերը, սպասվող համերգներն ու միջոցառումները։ Հանդիպում քարահունջ ֆոլկ ռոք խմբի հետ։ Փետրվարի 27-ին վաստակավոր կոլեկտիվ Հայաստանի ազգային ֆիլհարմոնիկ նվագախումբը ելույթ ունեցավ Բուրդոնկլ ընտանիքի հետ։ Համերգը նվիրված էր Մորիս Ռավելի 140-ամյակին։ Ծրագրում 3 դաշնամուրային կոնցերտ էր՝ Հայդնի ռե մաժորը, Ռավելի սոլ մաժոր և Չայկովսկու առաջին կոնցերտը։ Մենակատարները ֆրանսիացի դաշնակահարներ Մելանի, Նիկոլա և Միշել Բուրդոնկլներն էին։ Նվագախումբը ղեկավարում էր Էդուարդ Թոփչյանը։ I'm not sure I will be a pianist, you know. Վստահ չեմ, որ դաշնակահար եմ դառնալու։ Կարող է ուրիշ մասնագիտություն ընտրեմ։ Հայրս դաշնակահար է, եղբայրս էլ վստահաբար մասնագիտությամբ դաշնակահար է դառնալու։ Մնում է ես կողմնորոշվեմ։ Ամեն դեպքում հայրս չի պարտադրում ինձ ընտրել իր մասնագիտությունը, թողնում է իմ հայեցողությանը։ Հայաստանի ազգային ֆիլհարմոնիկ նվագախմբի հրավերով Ալեքսանդր Շպենդիարյանի անվան օպերայի և բալետի ազգային ակադեմիական թատրոնի բեմահարթակում 15-ամյա Մելանի Բուրդոնկլն է, կատարում են Յոզեֆ Հայդնի ռե մաժոր դաշնամուրային կոնցերտը։ Մելանին ասում է, որ առանձնահատուկ պատասխանատվությամբ էր պատրաստվում Երևանյան համերգին, քանի որ նվագում էր իր նախկին ուսուցչի Ջուլիետ Յիլմազյանի հայրենիքում։ Because they work with quite a lot of people also. Երջանկությունն է, երբ երեխաները տնտրում են երաժշտի ուղին, թեև իհարկե երաժշտությունը դժվար մասնագիտություն է, պետք է անդադար աշխատես, զարգանաս։ Երբ զավակներս մասնագիտություն էին ընտրում, շատ էի ուզում, որ հետագայում միասին նվագեն, դաշնամուրային դուետ կազմեն, բայց դստերս գրավում է կինոն պարը։ Առհասարակ Մելանին շատ բաներով է հետաքրքրվում, ժամանակը ցույց կտա։ Ինչ վերաբերում է որդուս, նա իծն է դաշնակահար է։ Կարծում եմ, կոնցերտի երաժշտությունը պետք է լինի ուրախ և առինքնող։ Պետք չէ դրան առանձնահատուկ խորություն կամ դրամատիզմ հաղորդել, գրել էր Մորիս Ռավելը իր սոլ մաժոր կոնցերտի մասին։ Ինչպես նշել է ֆրանսիացի մեծանուն կոմպոզիտորը, ստեղծագործությունը գրված է Մոցարտի և Սենսանսի ոգով։ Ռոյալի դիմաց 17-ամյա Նիկոլա Բուրդոնկլն է։ Քրոջպես, սկսելով պարապել հոր ղեկավարությամբ, ուսումը շարունակել է Մարսելում, այնուհետև Փարիզի կոնսերվատորիայում։ Նիկոլան Երևանում էր ոչ միայն ֆիլհարմոնիկի, այլև Հայաստանի պետական կամերայի նվագախմբի հրավերով։ Փետրվարի 25-ին դաշնակահարը Վահան Մարտիրոսյանի գլխավորությամբ Կոմիտասի անվան կամերային երաժշտության տանը կատարել էր Ֆրեդերիկ Շոպենի դաշնամուրային մի մինոր կոնցերտը։ Երիտասարդ դաշնակահարը պատրաստվում է Շոպենի անվան միջազգային հեղինակավոր մրցույթին։ Լինի աշակերտը, թե երեխան տվյալ դեպքում շատ նշանակություն էլ չունի, ավելի դժվար է, այսինքն ցավալ դիմացինի համար, քան ինքդ քո, որտեղ դու ինքդ, չգիտեմ, եթե ինչ-որ պրոֆեսիոնալ սովորություններ էլ արդեն ունես, գիտես, թե ինչպես կանես, բայց եթե նվագում է քո երեխան, որը ինչքան էլ տաղանդավոր է, բայց ամեն ինչ կարող է պատահի, ուզվում ես շատ։
Համերգի երկրորդ բաժնում Միշել Բուրդոնկլի և ազգային ֆիլհարմոնիկ նվագախմբի կատարմամբ հնչեց Պյոտր Չայկովսկու Սի բեմոլ մինոր կոնցերտը։ Ավակ Բուրդոնկլի հետ Էդուարդ Թոփչյանի և ֆիլհարմոնիկ նվագախմբի համագործակցությունը նոր չէ։ Դեռ 2 տարի առաջ Երևանում միասին կատարել են Ռավելի ձախ ձեռքի համար գրված կոնցերտը։ Բացի այդ, Էդուարդ Թոփչյանը Ֆրանսիայում մասնակցել է Էքս-ան-Պրովանս փառատոնին, որի գեղարվեստական ղեկավարը Միշել Բուրդոնկլն է։ Նոյեմբերին փառատոնի հյուրը կլինի ֆիլհարմոնիկա ամբողջ կազմով։ Նվագախումբը հայոց ցեղասպանության 100-երորդ տարելիցին նվիրված 2 համերգ կունենա։ Էդուարդ Թոփչյանը դիտմամբ էր Մորիս Ռավելի 140-ամյակի նվիրված համերգին մասնակցելու հրավիրել մակրարյուն ֆրանսիացիների։ Ապրիլի 3-ին նվագախումբը կունենա ևս մեկ համերգ, նվիրված երաժշտական իմպրեսիոնիզմի կարկառուն ներկայացուցչի 140-ամյակին, որի ժամանակ կհնչեն Ռավելի օրկեստրային ստեղծագործությունները։ Անահիտ Մարկարյան, Վարդգես Մանուկյան, Ձայնագիր։ Օրերս Անտարես հրատարակչությունը ջազային արվեստի երկրպագուների սեղանին դրեց հայկական ջազ ծավալուն հատորը։ Հեղինակը լեգենդար ջազմեն Չիկո և ընկերներ խմբի հիմնադիր Արմեն Թութունջյանը համոզված է, որ ջազը երաժշտական արվեստի հիմքն է իր բոլոր արտահայտչամիջոցներով, և փորձել է այս հատորով պատասխանել, թե երբ և ինչպես Երևանը հայտնվեց համաշխարհային ջազի քարտեզին հարցին։ Սա Արմեն Թութունջյանի ամենափայփայված գործերից մեկն է։ Գրքի առաջին տողերը սպիտակ թղթի վրա գրվեցին 2008 թվականին։ Այդ տարի պետք է նշվեր հայկական ջազի 70-ամյակը։ Հոբելյանական հանձնաժողովի առաջին նիստի ժամանակ Թութունջյանը 2 առաջարկով հանդես եկավ. 2 երիտասարդ երաժշտի վերապատրաստման ուղարկել ջազի հայրենիք ԱՄՆ և հրատարակել գիրք Հայաստանում ջազի անցած ուղու մասին։ Առաջարկներն ընդունվեցին և լեգենդար ջազմենին հանձնարարվեց զբաղվել գրքի հրատարակությամբ։ Ես պատկերացնում եմ, որ կլինի իմ հեռուստացրագրերի հիման վրա ջազային պորտրեների մի հավաքածը, որը իմիջիայլոց ես կանեմ ստերևիթին, կլինեն և ամերիկյան ջազի աստղերը և մեր հայաստանյան։ Սակայն երաժշտի առջև այլ խնդիրեր դրված գրել հայաստանյան ջազի պատմությունը սկզբից մինչև մեր օրերը։ Արմեն Թութունջյանը սիրով ստանձնեց այդ գործը։ Նրա համար դա շուրջ 5 տարվա մանրակրկիտ ուսումնասիրությունների հաճելի վերապրումների ժամանակահատված էր։ Զրոյից պարզ է, ես չէի սկսում, ես արդեն իմ գլխում լիքը գիտելիքներ ունեի, ճասած միայն այն փաստը, որ ես ինքս եմ այս պատմության զգալի հատվածի մասնակիցը և ականատեսը։ Նույնիսկ այն լուսանկարները, որոնք ցանցից էին վերցվել կամ մենք բոլոր լուսանկարների համար ես ստացա հեղինակային իրավունքներ։ 360 էջանոց գրքի առաջին 30 էջը նվիրված է ջազի պատմությանը որպես 20-րդ դարի հայկական իրականություն մոտ գործած նոր ուղություն։ Ինչպես ինքն է ասում, չի հավակնել գրական գլուխ գործոց ստեղծել, այլ ցանկացել է ամրագրել հայաստանյան ջազի անցած ուղին և փորձել ոչ մեկին և ոչ մի իրողություն մոռացության չտալ։ Այդ էլ է շատ միամիտ և հետամնաց պատկերացում, որ ջազմեն կարելի է դառնալ լինելով ընդամենը տաղանդավոր, բայց նույնիսկ անգրագետ կամ բան և օրինակներ են բերվում։ Բավական է ուղղակի ընթերցել կենսագրությունները մեր երաժիշտների, մեր լավագույն, իրենք բոլորը ունեն հզոր երաժշտական կրթություն։ Ուրեմն պետք էր դիտարկել այդ գործընթացը սկզբից։ Իրեությամբ ջազն այնքան ինտերնացիոնալ արվեստ է, որ դատապարտված էր տարածվել, ասում է Արմեն Թութունջյանը։ Նա համաձայն չի տարածված կարծիքի հետ, որ ջազը աֆրիկյան մշակույթի արտահայտություն է, որովհետև 300 տարի շարունակ այն եփում խառնվում է բազում ազգերի մշակույթների հետ։ Այստեղ տեղ են գտել նաև այ հայկական հետք, մեր բոլոր հայ ազգի երաժիշտները, որոնք համաշխարհային անուն են ձեռք բերել Հայաստանի սահմաններից դուրս։ Շնորհակալական և անպայման նշված են այն մարդիկ, ջերմ խոսքերին ասված և ասիագրված ջազի, ուրեմն, տարածողներին, այսինքն լրագրողներ, ովքեր գրել են ջազի մասին և ովքեր պրոպագանդել են ջազը հեռուստատեսությամբ և ռադիոյով։ Գիրքը կրում է Ջիմի Մքյուի և Դորոթի Ֆիլցի երգի անունը, որ փոքրինչ փոփոխված դարձել է ջազի փողոցի արևոտ կողմում,
Գրքին ինքնատիպություն է հաղորդում նաև Գագիկ և Հովիկ Դիլակյանների ձևավորումը, Մասիս Սարը երաժշտական գործիքների մեջ։ Առայժմ գրքի ընդամենը 40 օրինակն է լույս տեսել Անտարես հրատարակչությունն այս հատորը ընթերցողի դատին հանձնելուց առաջ շնորհանդես է նախատեսում։ Իսկ մինչ այդ Արմեն Թութունջյանի երաժիշտ ընկերներն են թերթել գիրքը և սրտան շնորհավորել հեղինակին։ Լիանա Չիչակյան, Արթուր Մանուչարյան, ձայնագիր։ Թվականը բավական հագեցած էր Հայաստանի կոմպոզիտորների միության համար։ Ողջ տարվա ընթացքում միությունը երաժշտասեր հանրությանը ներկայացրեց մի շարք նախագծեր, համերգներ, փառատոններ, վերականգնվեցին մասնաճյուղերի նիստերը, տպագրվեցին ժամանակակից կոմպոզիտորների գրչին պատկանող ստեղծագործություններ, լույս տեսան ժողովածուներ։ Ինչ գործունեություն է նախատեսել միությունն այս տարի, այս ամենի մասին մանրամասն մեր ռեպորտաժում։ Տարիներ շարունակ կոմպոզիտորների միության համար օրակարգային խնդիր էր բազմաֆունկցիոնալ կայք ունենալը։ Եվ երբ շահագործման հանձնվեց պաշտոնական կայքը, composers.am-ը ոչ միայն երաժշտ աշխարհին վերաբերող տեղեկությունները հասանելի դարձան, այլև ըստ միության անդամների կայքի շնորհիվ փոքրիկ հանրագիտարան ստեղծվեց։ Անցյալ տարի Հայաստանի Հանրապետության Մշակույթի նախարարության հետ միության իրականացրած համերգային խոշոր նախագծերից մեկը նվիրված էր անվանի կոմպոզիտոր Արամ Սաթունցի 100-ամյակին։ Համերգին մասնակցում էր Հայաստանի ազգային ֆիլհարմոնիկ նվագախումբը։ 2014 թվականին Հայաստանի կոմպոզիտորների միությունը կազմակերպել էր նաև Սոնա Վանի ստեղծագործությունների տողերով վոկալ ստեղծագործության մրցույթ, նվիրված հայոց եղեռնի 100-ամյա տարելիցին, որի արդյունքները ամփոփվեցին վերջերս։ 2014 թվականի հունիսի 22-ից 27-ը միությունը կազմակերպել էր համերգներ ԱՄՆ-ում, Providence և Boston քաղաքներում։ Հնչեցին հայ ժամանակակից կոմպոզիտորների երկու տասնյակ կամերային ստեղծագործություններ։ Արտասահմանյան շրջագայությունները շարունակական կլինեն նաև այս տարի։ Անցյալ տարի մեր կոմպոզիտորների միության կոմպոզիտորների ուրեմն 50%-ը հնչել է դուրսը, դա շատ մեծ ցուցանիշ է։ Ինչ վերաբերում է արտասահմանցի մեր կոլեգաներին, ժուրնալիստներին, նրանք նշում էին, որ զարմանալի է, որ այսքան տարի չհնչելով և հանգարցակի առաջի անգամ տենց մեծ քանակի կոմպոզիտորները, երբ որ հնչում են արտասահմանում, այդ համերգները ունեցան հաջողություն։ Ես դա բացատրում եմ միայն պրոֆեսիոնալիզմով և տաղանդով մեր հայ կոմպոզիտորներին։ Արտասահմանյան համերգները պետք է շարունակելի լինեն, որպեսզի հայ հեղինակը ճանաչվի նաև արտերկրում, ստանան նոր գործեր գրելու պատվերներ, ինչի շնորհիվ բարելավի իր սոցիալական վիճակը, հավելում է Արամ Սաթյանը։ Օրերս կոմպոզիտորների միության նախաձեռնությամբ Ֆրանսիայում երկու փառատոների շրջանակում արտասահմանցի երաժիշտները հնչեցրել են հայ կոմպոզիտորների գործեր։ Համերգները նվիրված էին ցեղասպանության 100-ամյակին։ Բոստոնում ես պայմանագիր եմ կնքել, որ այս տարվա մեջ կկայանան 3-4 համերգ, որոնք նվիրված կլինեն 100-ամյա տարելիցին ցեղասպանության, որտեղ կկատարվեն Կոմիտաս, կկատարվեն կրկին այն հեղինակները, որոնք ունեն դրամատիկ բովանդակության ստեղծագործություններ։ Դա բավականին հետաքրքիր է, քանի որ դա լինելու է ցեղասպանության թանգարանում, որը կա Բոստոնում։ Միությունը Հայաստանի պետական երիտասարդական նվագախմբի հետ համատեղ սկսել է հայ կոմպոզիտորական արվեստի 6-րդ փառատոնի նախապատրաստական աշխատանքը։ 5-րդ փառատոնն իր մեջ ներառեց 7 համերգային օր և նվիրված էր Ավետ Տերտերյանի 85-ամյակին։ Վերականգնվել են Հայաստանի Հանրապետության կոմպոզիտորների միության մասնաճյուղերի նիստ ունկնդրումները։ Անցյալ տարվա ընթացքում տեղի ունեցել մասնաճյուղերի 37 նիստ ունկնդրում։ Կոմպոզիտորների միությունը դարել է նաև ոնց որ նոր օղակ, դա միայն միություն չի, հիմի նա իր վերա վերցրել է որոշ մենեջերական ֆունկցիաներ, առանց դրա հնարավոր չի,
նոր մոտեցումներ, նոր ծրագրեր, դա պետք է հետաքրքրի։ Եվ ես միշտ ասում եմ, եթե ունեք թարմ միտք, թարմ իդեաներ, խնդրում եմ ասեք, եւ մենք գտնենք ճանապարհներ, ինչպես դա իրականացնենք։ Արամ Սաթյանը նշում է, որ միությունը պետք է նոտատը պագրելու հնարավորություն ունենա։ Արտերկրում հայկական երաժշտական գրականությունը շատ սակավ է։ Անհրաժեշտություն է նաև հայ հեղինակների գործերը բարձրակարգ սարքավորումներով ձայնագրել եւ տեսագրել։ Այսօր New England համալսարանը պատրաստ է կատարել հայ կոմպոզիտորների ստեղծագործությունները։ Երբ որ մենք սկսեցինք հավաքել նոտան, տեսանք շատ քիչ տպագրված նոտաներ կան։ Եթե մենք ներկայացնում ենք երկիրը, պետք է ներկայացնենք պատշաճ ձևով, ոչ թե ձեռագիր լինի կամ ինչ-որ ձեռով հավաքած, կամ էլ դիսկերը կոմպյուտերով արտագրված, որոնք շատ անգամ չեն կարդացվում նորմալ սարքավորումների վրա։ Միության կազմակերպած առաջիկա համերգը մարտի 15-ին է։ Կրում է Արամ Սաթյան խորագիրը։ Երեկոն նվիրված է ցեղասպանության 100-ամյակին, որի ժամանակ կհնչեն Սաթյան Գերդաստանի ներկայացուցիչների գործերը, գլխավորապես երգերը։ Իսկ ապրիլի 6-ից 12-ը կանցկացվի փառատոնը նվիրված հայ ժամանակակից երաժշտությանը, որի ընթացքում կհնչեն հայազգի քիչ կատարվող կոմպոզիտորների մոռացված գործերը։ Կոմպոզիտորների միության գործունեության բնականոն ընթացքը շարունակվում է։ Անահիտ Մարգարյան, Վրամ Խանամիրյան, Ձայնագիր։ Երկու տարին նոր բոլորած քարահունջ ֆոլկ-ռոք խումբը հաճախ է համերգներ ունենում Երևանի տարբեր երաժշտական ակումբներում։ Խումբը կարևոր առաքելություն է ստանձնել՝ հայ երիտասարդությանը վարակել ազգային երաժշտությամբ։ Խմբի երկացանկի հիմնական մասը կազմում են Կոմիտասի երգերի վերամշակումները, ներառված են նաև իռլանդական ֆոլկի նմուշներ։ Հիմնադիրը Տիգրան Կուչատյանն է, որը նաև խմբի կիթառահարն ու վոկալիստն է։ Երզրումի շորոր, կաքավիկ, սարի սիրունյար, հինգալա, այս եւ ազգային այլ երգերից է կազմված քարահունջ անունը կրող ֆոլկ-ռոք խմբի երգացանկը։ Խմբի հիմնադիր Տիգրան Կուչատյանը պատմում է, որ մինչ խմբի ստեղծումը երկար տարիներ է մտածել իր սիրած երաժշտական երկու ուղությունները՝ հայկական ֆոլկն ու ռոքը մեկտեղելու մասին։ Խմբի անվանումը եւս երկար փնտրտուքի արդյունք է։ Միստիկ հին ավանդական էթնիկ երաժիշտների համոզմամբ անվանումն այսպիսի ասոցիացիաներ է առաջացնում։ Մի գիտար երեկոյի ժամանակ եւ Աննային եւ Սիրունին դիպեցի։ Ուտեց որոշեցինք սկսել փորձերը։ Ընտրել էինք մի արկե սկզբից հայկական ավելի երգեր, հայկական ֆոլկից էթնիկ երգեր։ Գիտար, բլուլ, շվի, տմբլակ, վոկալ, այս ամենի համադրությունից է ստացվում քարահունջի մատուցած ֆոլկ-ռոքը։ Խմբի վոկալիստ Սիրուն Շեկոյանը մասնագիտությամբ բանասեր լեզվաբան է։ Երբևէ չի մտածել, որ երաժշտությամբ կզբաղվի, իսկ այսօր քարահունջն իր կյանքի անբաժան մասն է դարձել։ Մի գիտարը երեկոյի ժամանակ զուտ ընկերներից մեկը հրավերով գնացի, երգեցինք այդպես Տիգրանի հետ, ու դրանից հետո Տիգրանը առաջարկեց, որ ձայնս բավականին հարմար է եւ լավն է հենց նման երաժշտության համար։ Այս նախագծի առաքելությունն առաջին հերթին ազգային երգը տարածելն ու դրան նոր շունչ փոխանցելն է։ Այս կարճ ժամանակահատվածում քարահունջը հասցրել է բազում վերամշակումներ անել։ Որքան էլ մեր ազգային երաժշտության ավանդական կատարումը հաջելի է, այնուամենայնիվ երիտասարդության ականջն այսօր սովոր է ժամանակակից ռիթմերին, եւ այդ երկուսի սինթեզը կարող է հաջողությամբ պսակվել, վստահ են խմբի անդամները։ Քիչ չեն դեպքերը, երբ երիտասարդները խմբի մշակումները լսելուց հետո փնտրել են նաև դրանց դասական տարբերակները։ Քարահունջը շատ հաճախ է ելույթներ ունենում Երևանի տարբեր ակումբներում։ Դա եւս երիտասարդներին ազգային երգը մաչելի եւ սիրելի դարձնելու տարբերակ է, ասում են երաժիշտները։ Ե
ասում եմ, մեր երկերի սիրո պակասից է, որ մարդիկ ուզում են անդադ գալ լսել։ Երկրորդը, որ մենք ուղղակի սիրով զբաղվում ենք այդ ամենով, հաճույքով, ու մարդիկ գալիս են, ասում են, որ շատ ջերմություն ենք ստանում ամեն մի համերգից հետո։ Խումբը պարբերաբար մասնակցում է Հայաստանում անցկացվող փառատոներին, սակայն պրոդյուսեր և ֆինանսավորում չունենալու պատճառով հաճախ ստիպված է լինում մերժել միջազգային փառատոներին ու մրցույթներին մասնակցելու հրավերները։ Այսօր քիչ չեն հայկական էթնիկ երաժշտությունը ներկայացնող խմբերը, ասում են երաժիշտները։ Նրանց բոլորին միավորում է տարատեսակ ժանրերի մեջ մաքուր ազգային երգը ներկայացնելու ցանկությունը։ Քարահունջի նպատակն այսօր հայ երգի տարածումն է ոչ միայն Երևանում, այլև Հայաստանի տարբեր մարզերում և դրա սահմաններից դուրս։ Մարինե Քոչարյան, Վրամ Խանամիրյան, Ձայնագիր։ Մարտի 13-ին և 14-ին Ռիշար Կլայդերմանը երկու համերգով հանդես կգա Երևանում։ Համերգները կկայանան Ալեքսանդր Սպենդիարյանի անվան օպերայի և բալետի ազգային ակադեմիական թատրոնում, Հայաստանի պետական կամերայի նվագախմբի մասնակցությամբ։ Գալիք շաբաթ սպասվող մյուս համերգների մասին կպատմի մեր տեսանյութը։ Նրան կոչում են պարոն ավանգարդ ֆոլկ, վիրտուոզ պերկուսիոնահար, բազմաշնոր երաժիշտ։ Արտաթունջ Բոյաջյանի անունը հայտնի դարձավ, երբ նա հայտնվեց հանրահրճակ ջազ ռոք ստեղնաշարահար Ջո Զավինուլի Սինդիկատ խմբում։ Նրա հետ համագործակցող երաժիշտների ցանկը տպավորիչ է. Փոլ Ուինթեր, Ալդի Մեոլա, Օրեգոն, Սիստեմ օֆ ա Դաուն։ 1998 թվականին վերադառնալով Հայաստան, Արտոն ստեղծեց Armenian Navy Band-ը, որը կարելի է հայկական ջազ աստղերի խումբ կոչել։ Խմբի 12 անդամներից յուրաքանչյուրը զուգահեռ նվագում է տարբեր կազմերում։ Armenian Navy Band-ը և Արտո Թունջ Բոյաջյանը մարտի 3-ին, 4-ին և 8-ին հանդես կգան Մեցո ակումբում։ Համերգների սկիզբը ժամը 21-ին։ Փետրվարի 26-ին Վինչենցո Բելինիի Նորմա օպերայով մեկնարկեցին Հայաստանի պետական երիտասարդական նվագախմբի ելույթները Բեյրութում անցկացվող Ալ-Բուստան միջազգային փառատոնում։ Երկու տարի անընդմեջ երիտասարդական նվագախումբը մասնակցում է հեղինակավոր միջազգային այս փառատոնին, որպես պաշտոնական նվագախումբ։ Ալ-Բուստան փառատոնի շրջանակներում երիտասարդական նվագախումբը ունենա ևս 4 համերգ, հանդիսատեսին ներկայացնելով Մոցարտի, Բեթովենի, Չայկովսկու և այլ կոմպոզիտորների ստեղծագործություններ։ Մարտի 10-ին Բեյրութի Էմիլ Բուստան համերգասրահում տեղի ունենալիք համերգը Հայաստանի պետական երիտասարդական նվագախումբը Սերգեյ Սմբատյանի ղեկավարությամբ կնվիրի հայոց ցեղասպանության 100-երորդ տարելիցին։ Մարտի 4-ին Հայաստանի պետական կամերային նվագախումբը սիրով հրավիրում է Կոմիտասի անվան կամերային երաժշտության տուն համերգի։ Ծրագրում հայ ժամանակակից կոմպոզիտորների ստեղծագործություններ՝ Վարդան Աճեմյան, Վահրամ Բաբայան, Երվան Երկանյան, Սուրեն Զաքարյան, Լևոն Չաուշյան և Ռուբեն Սարգսյան։ Համերգի սկիզբը ժամը 19-ին։ Մարտի 6-ին ժամը 19-ին Օպերայի և Բալետի ազգային ակադեմիական թատրոնում Հայաստանի ազգային ֆիլհարմոնիկ նվագախումբը կկատարի Ղազարոս Սարյանի «Պասակալյան», Ալեքսանդր Հարությունյանի «Կրակի բովով» ստեղծագործությունը, Իգոր Ստրավինսկու «Դաշնամուրային կոնցերտը» և Էդվարդ Միրզոյանի «Սիմֆոնիան»։ Մենակատար դաշնակահար Հայկ Մելիքյան, դիրիժորը Ռուբեն Ասատրյանն է։ Կան մարդիկ, ում երաժշտությունը սփոփում և դարձնում է առույգ, ուրիշներն էլ տարալուծվում են երաժշտության հետ, իրականությունից կտրվում և լուսավոր մտածածին աշխարհ սուզվում։ Այդպես էր բնորոշում ռումինական ծագումով ֆրանսիացի մտածող էսեիստ Էմիլ Միշել Չորան իրականությունից կտրվելու ամենազոր երևույթ՝ երաժշտությունը։ Այսօր այսքանը, ցտեսություն։